Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր մեր ժողովրդի հաղթանակի օրը, Շուշի ազատագրման օրը, սակայն այդքան թանկ գնով ձեռքբերված հաղթանակը խլված է մեզանից։ Հազարավոր նվիրյալների կյանքի գնով ազատագրված հայրենիքը կրկին հայտնվել է գերության մեջ։ Խոսված է մեր արժանապատվությունը։ Մեզ փորձում են կոտրել ու ոչնչացնել։ Այսօր հայ ժողովրդի պատմության ամենաճակատագրական պահերից մեկն է։ Համակողմանի ճգնաժամի մեջ ենք։ Ռազմաքաղաքական, բարոյական, հոգեբանական, սոցիալ-տնտեսական։ Մենք շարունակում ենք մեր պայքարընդեմ ստի, ամբոխավարության, անարդարության ու ապաշնորության։ 3 տարի շարունակ սրանց կողմից ներազգային ատելության սերմանումը, բաժանարար գծերի անցկացումը բերեցին հազարավոր զոհեր, կորուստներ և պարտություն։ Ուստի մենք վերհաստատում ենք ուղիղ 6 ամիս առաջ սկսված մեր պայքարի հաղթական ավարտի անհրաժեշտությունը։ Պարտության մարմնացում, հողին ու հային դավաճանած չարիքի իշխանությունը պետք է հեռացվի։ Մենք դա անելու ենք, միասին հանուն Հայաստանը։ Սիրելի հայրենակիցներ, առաջկա ընտրությունները սովորական չեն։ Սա մեր կյանքի ամենապատասխանատու ու ճակատագրական ընտրությունն է։ Սա ընտրություն է ազգայինի և ազգադառնի, արժանապատվության ու ստրկամիտության, պատասխանատվության և ամբոխավարության, աշխատանքի և ձերյատերության, անտերջության և ստարկոսության, անվտանգ ապրելու, զարգանալու և ուժերը համախմբելու միասնական ճակատով հանդես գալու որոշումը։ Հայ-ապական դաշնակցություն առաջկա ընտրություններին մասնակցելու է Հայաստանի Հանրապետության 2-րդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի վերածնվող Հայաստան կուսակցության հետ համատեղ դաշինը։ Մենք մեր ժողովրդին ներկայանում ենք հարթարակվել ԵՐՏԱՍ ճգնաժամեր հաղթահարած պետության կառուցման գործունեության հասնելու ենք անհրաժեշտ։ Սա բոլորի հաջողություն է կրում այսպես ձևակերպել։ Միասնական դաշին ձևավորելը, չձևավորելը, դա ուղղակի այդ պայքարելու տեխնիկաներից մեկն է։ Ես որոշել եմ ընտրությունների գնալ այս ձևաչափով։ Միայն կողջունեմ, եթե նաև իրենք ամբողջությամբ, ամբողջ թափով, կարողություններով մտնեն պայքարի մեջ։ Եվ այս պայքարը ունի 2 բաղադրիչ։ Մեկը՝ պայքար այս գործանարը իշխանության դեմ, և մյուսը այո պայքար նաև իշխանության համար։ Կարելի է պայքարել առաջի բաղադրիչով, չպայքարել երկրորդով։ Բայց այն, ով չի պայքարում այսօր այդ առաջի բաղադրիչով, ուղղակի դասալիկություն է ցուցադրում։ Սա է համարում երկրի շահին ծառայել։ Շնորհակալություն, Շահ։